Հարգելի հեռուստատեսի տողներ, մոլորակի հավելվածում այսօր հյուրընկալել ենք Plus Minus Show ներկայացման դերակատարներին, կարծում եմ նրանց ներկայացնելու կարիք չկա, բարի օր, բարի գալուստ մեր տաղավար։ Բարև ձեզ, շնորհակալություն։ Շատ ուրախ ենք տողելու ձեզ մոտ։ Մենք էլ ենք ուրախ հյուրընկալել ձեզ Լոռու մարզում, ինչը բերեց ձեզ մեր մարզ և կարծում եմ սպասված է ձեր շոու ծրագիրը, մի փոքր ներկայացրեք։ Միկրոավտոբուսը։ Շատ լավ է, հումորով ենք սկսում։ Դա ծանվելը բերեց։ Ներկայացման մասին, ուրեմն ներկայացումը բավականին համարձակ ներկայացում է, փորձեր ենք ներառել այնպիսի ոճեր, որ հետաքրքիր կլինի հանդիսատեսին, և կենցաղային խնդիրներ ենք շոշափում, և քաղաքական հումոր է մեզ մոտ, այդպես ինչ-որ բազմազան ոճեր մեկ ներկայացման մեջ, ու փորձեր ենք այնպես անել, որ այդ փոփոխությունը, այդ ոճերը իրար հաջորդող լինեն հետաքրքիր հանդիսատեսի համար, ու կարծես թե չես զգում ինչպես է ներկայացումը ավարտին հասնում, մեզ համար էլ, երբ որ խաղում ես, պարզում է, որ արդեն խաղացինք մեկ ժամ, այո, ժամ ու կես, ներկայացումը վարում է մեր լավ ընկերը Գրիգոր Աղախանյանը, որը հենց հիմա ճանապարհին է, ու ուսով են բարև խելով տեղ կհասնի, այդպես, դուք էլ բանարեք։ Խոսացեք։ Դե ամեն ինչ ասվեց արդեն։ Չէ, ամեն ինչ չի ասված։ Ակնկալիքները լորացիների կարծում եմ ավելին են, այնպես որ ավելի շատ ճակերտները բացենք։ Որպես կինդերակատար առաջինը ձեզ խոսք տրամադրենք, ինչ կերպ արեք կերտում և ինչպես եք զարմացնելու մեր հյուրերին։ Ես չեմ փորձի զարմացնել, պարզապես կփորձեմ իմ տեղում կատարել իմ առաջադրված աշխատանքը։ Շատ ուրախ եմ համագործակցության համար, ինչպես նշեցիք, միակ կինդերակատարն եմ, կոնկրետ կերպար չկա, կան տարբեր կերպարներ, տարբեր իրավիճակներում հայտնված կանայք, ամեն ինչ կսկսվի Եվայից և Ադամից։ Հատան պարզ աստեղի Ադամովը։ Ինձ մնալ դիր, ոչ էլ հեվան։ Ես հեվան լինի։ Ծավուտիկ ադամը ես եմ, հեվան էլ եվան։ Պարձել եմ դժվար ճանապարհով գնալ։ Ես եկեք թողնենք, ես ովեմ պարձ։ Ինչպես։ Լորացիների ակնկալիքները մի կողմ, իսկ դուք ինչ եք ակնկալում մեր հանդիսատեսից։ Լավ տրամադրություն, միայն լավ տրամադրություն, որ գան այդ ժամուկես երկու ժամվա ընթացքում լավ ուրախանան, ծիծաղեն, վայելեն, թեթևանան, հանգստանան, մեզ տեսնեն, զգան, որ Երևանի հետ կապը կա, և կուզեմ, որ հաճախ նմանատիպ բաներ գան Երևանից, ներկայացումներ կլինի, կինո կլինի, որպեսզի մեր այս մարզերում ապրող հանդիսատեսը միայնակ իրեն չզգա։ Շատ լավ, ռեժիսորական կազմի, դերասանական կազմին արդեն ծանոթացանք, մասին խնդրեմ խոսեք, ովքեր են Բալյանն է ռեժիսորը, Կարապետ, դե Facebook-ում Կարո Բալյանը ասում ենք, շատ տաղանդավոր մեր ընկերը, ով համախմբեց այդ տարբեր ոճերը, դարձրեց միասին մի օրգանիզմ, որը որ շատ մտահոգիչ էր սկզբից։ Սերի անձնավորություն։ Կարծում եմ, որ համագործակցությունը մեր ստացվել է, ու մեծ հույսեր ունեմ, որ հետագայում էլ համագործակցենք Կարո հետ, որովհետև շատ ճկուն է ու նոր գաղափարներով լի անձնավորություն է, ու դեռ ամեն ինչ այսպես իր մոտ նոր սկսվում է։ Հայրապարային համույթն է մեր լավ ընկերները, այո, ովքեր այդ պարային հատվածներն են ապահովում մեզ մոտ, ում մոռացա, Արման Միտոյան, պրոդյուսերը, նախագծի, ով հիմա ցավոք մեզ հետ չի, բայց վաղը ուսով ենք միանա, միջալոց վաղը Ալևերդիում ենք լինելու, 18:30-ին սելի հանդիսատես, Ալևերդիում կլինենք, ու պլյուս մինուսը կխաղանք նաև ձեզ համար,
Եվ Արմանը կմիանա մեզ, որովհետև այսօր ինչու չի կարող, այսօր ինչու շատ կարևոր պատասխանատու պրեմիերա էր Երևանում, որ այդ նախագծի պրոդյուսերն էլ է ինքը, ու հաջողություն ենք մաղթում Արմանին։ Հունացում կատարեցինք Ալավերդին, գանք սկզբից, ներկայացումը բեմադրվել է Երևանում և բազմաթիվ լավ արձագանքներ են եղել, ինչ պատմեք այդ իրադարձությունների մասին։ Այս ներկայացումը բեմադրվել է անցած տարվա ապրիլին, մենք մի քիչ շուտ պետք է բեմադրենք, սակայն ապրիլյան պատերազմ ընկավ մեջտեղում, ցավոք սրտի, և մի քիչ հետաձգեցինք, ապրիլի վերջը սկսեցինք։ Ապրիլի վերջից մինչև հիմա խաղում ենք, այդ թվում նաև հասրել են գնալ Լոս Անջելես, այնտեղ ներկայանալ հանդիսատեսին, երկու համերգ ենք տվել այնտեղ, չէ, այդպես և Գյումրիում ենք խաղացել, մի խոսքով, այս տարի ու կեսվա, կարելի ասել ընթացքում, շատ հրաշալի ներկայացում, Շատ զարմացավ, իպրև թե ինքը չեր եկել։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնենք, որ շուրջ երկու ժամ անց պլյուս մինուս ներկայացումը կլինի Վանաձորի Լոռի ժամանցի կենտրոնում, մեր հեռուստադիտողները կարող են նաև մասնակցել, ովքեր որ տեղյակ չէին, տեղեկացնենք, և ասենք, որ հետաքրքիր անակնկալներ են սպասվում։ Եղել եք արդյոք Ալավերդիում և արդյոք այնտեղ առհասարակ ներկայացումներ տվել եք, թե սա առաջինն է։ Ոչ, առաջին դեպքն է, որ պետք է լինեմ Ալավերդիում, շատ հետաքրքիր է ինձ համար այդ քաղաքը, շատ եմ ուզում շփվել բնակիչների հետ, հանդիսատեսի հետ, այդ մեծ սպասումներով նույնն էլ այստեղ Վանաձորում ներկայացումից հետո շատ կուզենամ լսել կարծիքները հանդիսատեսի։ Հանդիսատեսը կգտնի արդյոք այնպիսի կերպարների դեմքերի, ում ասենք հաճախ տեսնում են կամ հեռուստաէկրաններից այն կողմ, կամ առօրյա կյանքում։ Անպայման։ Նմանատիպ ոճը, այս նույն ոճի մեջ տարբեր ներկայացումներ ունեցել ենք, և 7 ու կեսներն են եղել առաջին երկրորդը, նո կոմենտը, պետք է այնպես անես, որ յուրաքանչյուր կերպար ինչ-որ մի կապ ունենա այսօրվա մեր կյանքի հետ, յուրաքանչյուրը տեսնի իր հարևանին, իր ընկերոջը ճանաչի, իր բարեկամին ճանաչի, ու այդպիսով այդ ներկայացումը դառնում է, այդ հատվածը դառնում է իրեն հոգեհարազատ ու ավելի է այդպես ընկալում ու ավելի հետաքրքիր է իր համար անցնում։ Ոչ ինչով է հետաքրքիր մեզ համար, որ անընդհատ փոխվում ենք, անընդհատ մատուցում ենք նոր դերեր, նոր ոճ, շատ բարդ է փոխվելը, այդ կուլիսներում ինչ-որ կատարվում է, կայծակնային արագությամբ պետք է շատ մարդիկ են մեզ օգնում իրականում, մեր ընկերներով այսպես կանգնում ես, ուղղակի քեզ հագուստ հագցնում են ու ճանապարհում են բեմ, որովհետև նույնիսկ դա է խանգարում, որ դու ինքդ սկսես հագնվել, որովհետև դրա վրա էլ է ժամանակ կորցնում, ճիշտ է, հոգնում ես ու լարվում ես այդ պրոցեսից, բայց շատ հետաքրքիր է հանդիսատեսի համար, որ հաշված րոպեների ընթացքում այս մարդը փոխվեց, ասենք դարձավ ոստիկան կամ փոխվեց դարձավ բժիշկ երկու րոպեից։ Կերպարային փոփոխության մասին խոսեցինք, ինչպես եք ընդունում, երբ որ հեռուստադիտողը, հանդիսատեսը փողոցում տեսնում է կամ չգիտեմ այսպիսի հանդիպումներից հետո, ձեր նոր կերպարները ինչպես են ընկալում, արդյոք հին կերպարին նոր վարակներ են վերագրում։ Չէ, կարծում եմ, բայց մեր կերպարները Մկոն էլ, ես էլ, Էվան քիչ ավելի քիչ, բայց մեր կերպարները այնքան շատ են ու բազմազան, որ հանդիսատեսն էլ է մոռանում, որ կերպարն այն ճավան, մենք շատ-շատ ենք խաղացել տարբեր կերպարներ, կարծում եմ, մենք կարգին հաղորդումը Վկոյի կերտած կերպարները հարյուրավոր կերպարներ են, այսինքն ոչ մի կերպար ֆիքսված չի, կան սիրված կերպարներ, իհարկե, կան կերպարներ, որը հոգեհարազատ են, ավելի լավ ես խաղում ու մտնում այդ կերպարի մեջ, ու անընդհատ նոր բաներ են գալիս մտքիդ, իմպրովիզացիայի տեղ է տալիս քեզ, բնականաբար հանդիսատեսի համար էլ, կան կերպարներ, որոնք միշտ անընդհատ ինչ-որ մեկի համար, այս կերպարն է սիրված ավելի մյուսի համար, այս ինչ-որ ֆիլմի կերպարն է,
Կարծում եմ այդպես դիրքորոշում ու հանդիսատեսի ավելի հատուկ է սերիալային ֆորմատին, երբ որ երկարատև ինչ-որ մի դեր ես կերտում և սկսում են ասոցացնել քեզ այդ կերպարի հետ, երբեմն հենց այդ անունով էլ քեզ կանչում են կամ արձագանք հենց այդպիսին է լինում, այսինքն պատկերացումը քո անձի մասին այդպես է տպավորվում այդ դեպքում, պարզապես սիրում են ինչ-որ մի կերպար, որը վառ մատուցվում է ու տպավորվում են, ու նույնիսկ ժեստեր կարող են գողանալ, հա, դերասանից ինչ-որ ֆրազաներ, այդպես միշտ հնչող, հա, հիշվող, որ հասարակությունը դա անկալել է, սիրել է ու մի տեսակ նույնիսկ դա երբեմն մտնում է կենցաղ, մարդիկ սկսում են շփման մեջ օգտագործել, ասենք ինձ Մկոյի, ասենք ֆրազաներից, որը որ ինքն է օգտագործել որպես դերասան։ Այո, շատ լավ, եթե հավելելու ասելիք ունեք, խնդրեմ, համեցեք։ Դե, բոլորին ցանկանում ենք հաճելի ժամանց, այսօր ովքեր գալու են, սիրելի հանդիսատես, ժամը 7-ին անապերձ ձեզ սպասում ենք, շատ սիրում ենք, այո, ու մեծ սպասումներ ունենք, որ ներկայացումը կհավանեք, որովհետև այս ներկայացմանը իրականում շատ երկար ենք սպասել, այս հանդիպմանը, ուսում եմ, որ ամեն ինչ լավ կստացվի։ Եվ ես նաև խնդրեմ, որ շատ փոքր տարիքի երեխաներ չբերեն, որովհետև մի անգամ եղավ տենց էլի հենց Բերդում էր, չէ, որ երեխաներ հիշեցի, որ երեխաները այնքան շատ էին, մենք ստիպված բարձր, շատ բարձր էինք խաղում, որպեսզի երեխաների ձայնը հաղթահարեն, որ լսելի լինի։ Բայց իրանից Երևանում օրինակ բան է այն ամենասկզբից, երբ որ ես ամենաառաջին տեսարանում շրջվեցի ու բան արեցի, ինչ-որ ձայնով արտահայտեցի իմ ներկայությունը, մի երեխա սկսեց լացել ու լացում էր կես ժամ, անընդհատ հանգստացնում էր, բան ու ես ինձ մեղավոր էի զգում, էլի որ համար ընկանելի նաև չեն։ Այո, շատ փոքր երեխաները կճարչարվեն, կտանջվեն։ Բաներ, շատ չունենք նմանատ ինչ-որ տեսարանների մեջ։ Բայց ամեն դեպքում շատ փոքր տարիքի երեխաների ցանկալիքը մի չեն։ Ուղղակի ավելի հարմարավետ կլինի, ծնողները նման բեմին։ Իսկ ձեզ մաղթում ենք լավ նոր տարի և տարիքային թող լինի շատ լավ ու ստեղծագործական առումով շատ բարի տարի։ Շնորհակալություն ձեզ ևս։ Շնորհակալություն։ Եվա, խնդրեմ ասելիք, եթե ունեք։ Չէ, չէ, չունեմ։ Ես իմ երկրին մաղթում եմ խաղող երկինք այս տարի և ջերմություն հոգու։ Շատ լավ էր, շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնենք ևս մեկ անգամ, որ պլյուս մինուս շոու ներկայացումը լինելու է Լոռի ժամացի կենտրոնում, ժամը 7-ին Վանաձորում և վաղը Ալավերդում մշակույթի կենտրոնում։ Այսքանով ավարտում ենք հավելված բաժինը, կհանդիպենք, ցտեսություն։